Արգելի առաջնորդ վարչապետ, կառավարության արգելի անդամներ, արգելի ներկաներ, 2018 թվականի դեկտեմբերի 9-ին կանալիք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերտ ընտրությունների նախապատրաստման և անցկացման նպատակով առաջարկում եմ կենտրոնական դրական հանձնաժողովին արտահերտության նախարարությանը և ոստիկանությանը հատկացնել համապատասխան քանակի միջոցներ և կատարել փոփոխություններ կառավարության 2017 թվականի դեկտեմբերի 28-ի 1717 որոշման մեջ։ Այդ նպատակով առաջարկվում է կառավարության պահոստային ֆոնդից կենտրոնական դրական հանձնաժողովին 2018 թվականին հատկացնել 2 միլիարդ 707 միլիոն 144 200 դրամ, արտադրության նախարարությանը 10 միլիոն դրամ, ընտրական օրենսգրքի 10,000 օրինակ տպագրելու համար ոստիկանությանը հատկացնել 234 միլիոն 224 800 դրամ, գրասենյակային նյութեր և հագուստ հոտվածով 10 միլիոն 24,500, կապի ծառայություններ 224 միլիոն 200,000 300, ընտրողների ցուցակների կազմման, վարման և ծառուցման ծախսերը ֆինանսավորելու նպատակով։ Շնորհակալություն, պարոն նախարար, ես հատկապես արտահերտ ընտրությունները, ես ուղղակի հավելեմ, որ բացի նշված գումարից նաև ընտրությունների անցկացման կազմակերպման համար Հայաստանի ֆինանսական աջակցություն կամ ծրագիր իրականացնում նաև միջազգային հանրությունը Միացյալ Ազգերի հովանու ներքո տարբեր դոնոր պետությունների միավանաստակցումն է ծրագրին և հոգում են ծախսերի մի մասը, այդ թվում և տեսանկարահանող սարքերի տեղադրման հետ կապված, զանազան ուսուցողական նյութերի հետ կապված և օգտվելով առիթից նաև շնորհակալություն եմ հայտնում մեր միջազգային գործընկերներին, շնորհակալություն պարոն Զենալյան, հարցեր կան հնչացի կապակցությամբ կամ կարծիքներ։ Ոչ, հարցը դնում ենք քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք որոշման։